20-րդ դարը ամենից առաջ նշանակալից էր նրանով, որ դարավերջին դադարեց գոյություն ունենալ նվազագույն հաշվարկներով 60 միլիոն մարդկային կյանք խլած բռնապետությունը, կոմունիստական կայսրությունը։ Նրա փլուզման արդյունքում ավելի քան 20 ժողովուրդ ձեռք բերեց իր երկար սպասած ազգային անկախությունը։ Վերամիավորվեց Գերմանիան, աշխարհն ազատագրվեց կոմունիստական սպառնալիքից և վերջապես 300 միլիոն մարդ ազատ ապրելու հնարավորություն ստացավ։ Չարի կայսրության փլուզումը ազգերի մեծագույն երազանքն էր, որ իրականություն դարձավ առաջադեմ մարդկության համար և տևական պայքարի շնորհիվ։ Արևելյան Եվրոպայի և ԽՍՀՄ տարածքում հանուն ազատությունների պայքարի առաջամարտիկները այլախոհներն էին, դիսիդենտները։ Բոլորից առաջ նրանք էին անդրադառնում ժամանակի հուզող հարցերին և առաջինն էլ իրենք էին ենթարկվում զանազան ճնշումների ու հետապնդումների, կալանավորվում և նույնիսկ սպանվում։ Մարդու իրավունքների, ժողովրդավարության և ազգերի անկախության նվիրյալները պայքարը միասնաբար շարունակելու նպատակով 1989 թվականի մայիսին Փարիզում հիմնում են Խորհրդային Միության ժողովրդավարական շարժումների ժողովրդավարություն և անկախություն համակարգիչ կենտրոնը։ Նրա նախագահ է ընտրվում և հաջորդ տարի Պրահայում վերընտրվում Պարույս Հայրիկյանը։ Կայսրության գրեթե բոլոր ազգերն ունեին իրենց այլախոհները, սակայն Հայաստանը միակ վարչական միավորն էր, որտեղ մշտապես գործում էր հանուն անկախության պայքարող կազմակերպություն, 1966 թվականից անընդմեջ գործած ազգային միացյալ կուսակցությունը։ Հիմնադրել է Հայկազ Խաչատրյանը Երևանում 1966 թվականին։ Նա ղեկավարել է ընդհատակյա կազմակերպությունը մինչև իր առաջին կալանքը 1968 թվականը։ Դրանից հետո ԱՄԿ ղեկավար է դառնում Պարույթ Հայրիկյանը, ում նախաձեռնությամբ ասպարեզ է իջնում և հաղթական ավարտին հասնում անկախություն հանրաքվեի ճանապարով ռազմավարությունը։ Հավատով և սիրով։ Մաս առաջին։ Հայաստանի անկախության կողմնակիցների կազմակերպությունը, ազգային միացյալ կուսակցությունը ստեղծվել է Երևանում 1966 թվականին։ Օսմանյան կայսրությունում հայերի նկատմամբ իրականացված ցեղասպանության հիշատակի օրը, ապրիլի 24-ին, մի խումբ մտավորականներ և ուսանողներ այցելում են ցեղասպանության զոհերից մեկի, Կոմիտաս վարդապետի Շիրիմին։ Նախորդ տարի այդ օրը, 1965 թվականի ապրիլի 24-ին, Երևանում հազարավոր մարդիկ խաղաղ ցույցի էին դուրս եկել։ Մոսկվան դեմ չէր, որ հայերը հիշեին թուրքական բռնությունները։ Վախի զգացումը նպաստում էր, որ իրենց հավետ կապված զգային Ռուսաստանին։ Սակայն ցույցը նաև այլ ուղղվածություններ ստացել։ Պահանջել էին ցեղասպանության հետևանքների վերացում, քաղ կալանավորների ազատություն, հնչել էին հակասովետական կոչեր։ 1966-ին իշխանությունները վախենում էին նույնի կրկնությունից։ Ուստի սովետական գաղտնի ծառայությունները և ոստիկանությունը կալանավորում ու մինչև 15 օրվա ազատազրկման են դատապարտում ՍԿՕ և հիշատակի արարողության մասնակիցներին։ Նրանց թվում էին 50-ամյա նկարիչ, երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ խորհրդային բանակի հետախույզ սպա Հայկազ Խաչատրյանը, հետագայում անկախ Հայաստանի նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը, Հակոբ Ավետիքյանը, Սամվել Մուրադյանը, Վալտեր Արամյանը և այլ հայտնի մտավորականներ։ Այդ միջավայրում էլ հանուն Հայաստանի անկախության պայքարի զինակիցներ որոնող Հայկազ Խաչատրյանը կալանավորվածներից ընտրում է նրանց, ովքեր պատրաստ էին տևական պայքարի։ Նրանք էին Ստեփան Զատիկյանն ու Շահեն Հարությունյանը։ Հիշում եք Միքայել Նալբանդյանի «Ազատության դու զինվոր կամ իսկ գրվել այսօրից, օփ շոդե ճանապարհը, քեզ շատ փորձանք կսպասե»։
կարելի է պատկերացնել պայքարի դժվարությունն այնպիսի կայսրությունում, որտեղ բնակչության առնվազն 10%-ը գաղտնի գործակալական ցանցի անդամ էր։ Բայց Խաչատրյանին և նրա զինակիցներին հաջողվում է կազմակերպական ցանց ստեղծել։ ԱՄԿ-ի ազգային միացյալ կուսակցության պիոնների գաղապարախոսը կամ գաղապարախոսներից Արագած Ավետիսյանն էր։ Հրաշալի մարդ էր, պանիմաց, էսեիստ, հրապարակախոս, գրող, փիլիսոփա, հսկա փիլիսոփա էր։ Եվ մենք չվայելեցինք, չկարողացանք օգտվել Արագածի իմաստությունից։ Իսկ այմականներից երևի Պարուիրը օգտվել է, Հայկազը օգտվել է, Աշոտ Նավասարդյան, Անդրանիկ Մարկարյան չէ, 65-ին Զեյթունում Թևի տակ Մուսա Լեռան 40 օրը ջրի մեքենայով խփեցին Արագած Ավետիսյանին, որ հանեցին մեջտեղից ցավոք սրտի, սպանեցին կոպիտ ասաց։ 1967 թվականի գարնանը պատրաստ էր ազգային միացյալ կուսակցության ԱՄԿ ծրագիր կանոնադրությունը, որի հեղինակը Հայկազ Խաչատրյանն էր։ Նրանում ընդգրկված էր նաև Ստեփան Զատիկյանի հեղինակած ԱՄԿ անդամի երդումը։ Երկրի վրա երկնի մի կտոր, երկրային դրախտ, աստվածային տուրք, ոգով միշտ անմահ, հանճարով հզոր, բայց միշտ տառապած, խոշտանգված, լլկված, իմ մայր Հայաստան, իմ սուրբ հայրենիք։ Նույն տարվա գարնանը Երևանում ԱՄԿ-ն Փարոս անունով թռուցիկներ է տարածում։ Սկաշնանը լույս է տեսնում համանուն թերթը, Փարոս 1։ Ընդհատակյա պայմաններում Փարոս թերթի առաջին համարը տպագրվում է 3000 օրինակով և տարածվում Հայաստանով 1։ Թերթում լույս տեսած 8 հոդվածների նպատակն էր ցույց տալ, որ հայ ժողովրդի ներսում ապրում է անկախության ոգին։ Այն պետք է նաև Փարոս հանդիսանար ազատասեր մարդկանց համար և նրանց վճռականություն ներշնչեր։ Սկզբնական շրջանում մենք ուղղակի հայրենասեր էինք, ուղղակի դժգոհ էինք այդ վիճակից, որ մեզ է բախտ ընկել, մենք մեր ճակատագրից էինք դժգոհ, որ համարվում էր դա մեր ճակատագիրը, մենք գիտեինք, որ ելք չկա, ելք չունենք, բայց պարզվեց, որ կան մարդիկ, որ ասում են ճիշտ չի, ոչ, ազգերի լիգային, Մակին, Ռուզվելտին, Չերչիլին, Ստալինին, Բերիային, Անդրոպովին, ասում էին ոչ։ Մինչև ազգային միացյալ կուսակցության ստեղծումը Հայաստանում գործել էին ընդհատակյա կազմակերպություններ։ Դրանցից հատկապես հայտնի էր 1963-ից 64 թվականներին կալանավորված այլախոհների գործը, որը ժողովուրդը պայմանականորեն անվանում էր 7 հայրենասերների գործ։ 1965 թվականի ապրիլի 24-ի մեծ ցույցի հիմնական կարգախոսներից էր ազատել 7 հայրենասերներին։ Դա քաղկալանավորներին բանտից ազատ արձակելու պահանջով թերևս առաջին զանգվածային ցույցն էր կոմունիստական ամբողջատիրության պայմաններում։ Այդ ժամանակ Մոսկվան նպատակահարմար է գտնում իր կողմից նշանակված Հայաստանի Կոմկուսի առաջին քարտուղար Յակով Զարոբյանին փոխարինել Անտոն Քոչինյանով։ Ասում են, Զարոբյանը դեմ էր եղել նոր կալանավորումներին։ Հասկանալի է, որ Մոսկվայի նշանակած տեղական պաշտոնյաների հիմնական կոչումն էր լինել Մոսկվայի հլու կամակատարը, և մանավանդ այդպիսի հարցերում նրանցից քիչ բաներ կախված, սակայն փաստ է, որ 1965 թվականի դեպքերի կապակցությամբ Հայաստանը նոր քաղ կալանավորներ չունեցավ։ Ազգային միացյալ կուսակցությունն ի տարբերություն նախկինում ուղղակի կամ անուղղակի ազգային ազատագրական պայքարի դրոշ պարզած տարբեր հայրենասիրական ընդհատակյա խմբերի, հստակ ընդգծում էր կոմունիստական կայսրության դեմ պայքարի ելած մարդկանց տրամադրվածությունը հասնել Հայաստանի անկախության։ Քանի դեռ գոյություն չունի ազատ և անկախ Հայաստան, նշանակում է, բացակայում է ամենակարևոր բանը՝ լիարժեք ազգ կամ պետություն կոչվելու համար։ Ազգային միացյալ կուսակցության հիմնական խնդիրն է ազատագրել ազգը օտարի լծից, դուրս գալ Ռուսաստանի ստրկատիրական գերիշխանությունից, Հայաստանը դարձնել ազատ, անկախ հանրապետություն։ Ազգային միացյալ կուսակցության գործունեությունը, ընդհատակյա գործունեությունը, քարոզչական
նպատակներով ուղեկցվող գործունեություն էր, իսկ հարստություն անել, ծրոցիկներ տարածել, պաստառներ գրել, դա նշանակում էր անընդ մեջ հետքեր թողնել, որովհետև դու չես կարող այլ կերպ գաղափարները տարածել, եթե այդ գաղափարները չես թողնում, չես մատուցում մարդկանց, այսինքն հակասություն կա գաղտնի գործունեության, կանանավորվեց խուսափելու ցանկության, բացահայտվելուց խուսափելու ցանկության և գործունեության բնույթի մեջ։ Եվ այդ հակասությունը վաղ թե ուշ պետք է, այսինքն այդ հետքեր թողնելու հանգամանքը պետք է ունենալ իր հետևանքները։ 1968 թվականի հուլիսի 8-ին և 9-ին պլանավորվում են Հայկազ Խաչատրյանը, Ստեփան Զատիկյանն ու Շահեն Հարությունյանը։ Դրանից մեկ շաբաթ առաջ պետական անվտանգության կոմիտեն կալանավորում է հանուն հայրենիքի հանդեսը հրատարակած մարդկանց 8 հայրենասերների։ Այդ կազմակերպության ղեկավարները կապի մեջ էին ազգային միացյալ կուսակցության ղեկավարների հետ։ Նախատեսվում էր նրանց նույնպես ընդգրկել ԱՄԿ համակարգում։ Հանուն հայրենիքի հանդեսի գործով կալանավորվածներից ամենափորձառուն և համարձակը ճարտարապետ Հայկ Իսկանդարյանը անհայտ պայմաններում հանկարծամահ է լինում ՊԱԿ-ի քնչական բանտում։ Հայկազ Խաչատրյանի և մյուսների կալանավորումից հետո ԱՄԿ փաստացի ղեկավար է դառնում 19-ամյա ուսանող Բարույր Հայրիկյանը, ով այդ շրջանում գլխավորում էր նույն կազմակերպության երիտասարդական կառույցները, հայկական երիտասարդական միությունը, ՀԵՄ և ՇԱՆՏ ընկերությունը։ ՀԵՄ-ից ՊԱԿ-ը առաջինը բացահայտում է 17-ամյա Մարիա Դոխոյանին։ Նա չնայած երիտասարդ տարիքին կարողանում է թաքցնել իր անդամակցությունը ՀԵՄ-ին և Հայրիկյանի հետ նախնական պայմանավորվածության համաձայն ասում է, որ իր մոտ եղած թռուցիկները ստացել է իր ընկերոջից, Բարույր Հայրիկյանից։ Ընդհանրապես ֆոտոեղանակով պատրաստված հայրենասիրական բովանդակության թռուցիկներ էին և Մարիային հարցակրում են, թե որտեղից քեզ սա ինչ ՀԵՄ կազմակերպությունը։ Մարիան ոչինչ չի ասում, բայց քանի որ 17 տարեկան էր ընդհանրապես, համենայն դեպս թողնում են, որ գնա տուն։ Ես նամակ ուղարկեցի Մարիային, որ ինքը տա իմ անունը, ասի, որ այդ թռուցիկները ես եմ իրեն տվել որպես իր ընկերը։ Նպատակս մեկն էր, չէի ուզում, որ այդ տառապալից վիճակը իր համար շարունակվի, որովհետև անընդ մեջ գալիս էին հարցակրության։ Հետո Ազատ Արշակյանը տեղեկանալով, որ Մարիային ես այդպիսի խորհուրդ եմ տվել, Ազատ այն ժամանակի մերձավորագույն ընկերներ, և ինքը որպես հեմի անդամ Շենգավիթի դպրոցներից մեկում իրենց դպրոցում տարածել էր նույն թռուցիկներից, Ազատը խորհուրդ տվեց, որ գործը փակելու համար ես էլ ասեմ, որ իբր ես էլ անկեղծորեն խոստովանում եմ ամեն բան, ասեմ, որ ինձ բերել է իմ ընկեր Ազատ Արշակյանը մի քանի թռուցիկ։ Երբ որ այդ թռուցիկների տարածումից հետո մեզ բռնեցին և կարծես այդ առաջի բախումը եղավ, հասկացանք, թե ինչ է նշանակում Սովետական Հայաստանում ապրելը, որովհետև արդեն պարզ դարձավ, որ մենք կարող էինք ամեն ինչից ընդամենը գաղափարների համար զրկվել, և հիմա դժվար է պատկերացնելը, բայց այն ժամանակ այդ ահու սարսափը, որ ապրեցին մեր ընտանիքները, երբ որ առաջի հարցաքննությունները եղան, ուղղակի չգիտեմ, դժվար է էլի պատկերացնելը։ Հայրիկյանը ԱՄԿ անդամ էր դարձել 1967 թվականի գարնանը, ՀԵՄ-ի 26 անդամներից 6-ը դառնում են ԱՄԿ երթվյալ անդամներ, նրանց թվում էր Հայրիկյանի մանկության ընկեր Ազատ Արշակյանը։ Արվեստագետ Հայկազ Խաչատրյանը սկսեց գործը, բայց այդպես ռոմանտիկ և արվեստագետին հատուկ այդ շտրիխներով, խճանկարով ձևավորված համակարգը կարիք էր զգում կարգավորողի։ Համակարգային մտածելակերպ ունեցող մարդ, այսինքն կոնստրուկցիա, կոնստրուկտորի կարիք էր զգում, որը պետք է կառուցեր ընդհատակյա կազմակերպությունների բջիջները, պետք է դա վերածեր գործի։ Այդ ծրագիրը ուներ կիրառական մաս, կիրառական մասը իմ կարծիքով տարբերություն, եթե կա, եթե այդպիսի բաժանում մենք ընդունենք, որ կա այդպիսի բաժանում, ուրեմն կիրառական մասը, գործնական մասը սկսվեց Հայրիկյանից։ Մենք ազգային միացյալ կուսակցությանը միացանք արդեն գործող ՀԵՄ կառույցով, բայց ազգային միացյալ կուսակցության կազմում
հանձնարարություն ստացա, ստեղծել շանթ անունով մի ենթակառույց, մենք կոչում ենք շանթ ընկերություն, երիտասարդական կազմակերպություն, որը պետք է ապագա երթևյալ համակայականներ պատրաստեր. Շանթ անունը վերցված էր այն ժամանակ արգելված գրող Լևոն Շանթի անունով, բայց նաև խորհրդանշում էր վճռականություն. Սկզբնական փուլում Շանթի անդամ դարձան հեմից մի քանի հոգի, բայց նրա մեջ ընդգրկված մարդիկ հետագայում բավական մեծ դերակատարություն ունեցան ազգային միացյալ կուսակցության գործունեության մեջ. Դրանց թվում էին հետագայում երկունք մասնաճյուղի երեք ղեկավարները՝ Կարո Ջղալյանը, Հակոբ Աշիկյանը և Անդրանիկ Մարգարյանը, 1999-ից 2007 թվականներին Հայաստանի վարչապետ, ինչպես նաև Սուսաննա Ենգիբարյանը և Ռաֆայել Բարսեղովը։ Շանթի կազմում գործող մարդկանցից միայն ես և Ազատ Արշակյանը գիտեինք մեր ազգային միացյալ կուսակցության հետ անմիջական կապի մասին։ Այնպես որ ինձնից ու Ազատից էր կախված կբացահայտվի Շանթի անմիջական կապը ազգային միացյալ կուսակցության հետ, թե ոչ։ Բարեբախտաբար մեր արդեն ունեցած կիսատ-պռատ փորձը հեմի կալանավորումից հետո, հատկապես այն գիտակցությունը, որ ԿԳԲ-ին կարելի է հաղթել, այսինքն այնպես անել, որ նա ճշմարտությանը հասու չդառնա, դա մեզ օգնեց, որ մենք այդ կարևորագույն գաղտնիքը պահենք, թաքցնենք ԿԳԲ-ից։ Դա Ստեփան Զատիկյանի ընդհատակյա պայքարի գաղտնապահական դասերից էր, իմանալ միայն այն, ինչ անհրաժեշտ է։ Այդ օրերին մեզ չկալանավորելու հիմնական պատճառներից մեկն այն էր, որ ՊԱԿ-ը մեզ չէր փնտրում։ Ճիշտ է, Շանթը թռուցիկներ էր տարածել իր անունից, Շանթ ուներ իր ծրագիր կանոնադրությունը, որում հատկապես նշված էր, որ Շանթ ընկերությունը պայքարում է Ռուսաստանի գաղութատիրական քաղաքականության դեմ, դա արդեն ծանր հանցագործություն էր։ Բայց ազգային միացյալ կուսակցությունից այնքան մեծ էր ՊԱԿ-ի սարսափը, որ մենք ազգային միացյալ կուսակցության ստվերում մանրուկ թվացինք, մանավանդ որ 17-18 տարեկան պատանիներ էին, երիտասարդներ, ու նրանք կարծում էին, թե մեզ վախեցրել են։ Փորձ չունենալով, ընդհանրապես տեղյակ չլինելով հատուկ ծառայությունների աշխատանքի կուլտուրային, այդպես ասեմ, մենք փաստորեն ամեն ինչ արել էինք և երևի ճիշտ, որ ընդհատակյա կազմակերպությունը ձախողումների ժամանակ ամբողջությամբ չքայքայվեր, չբացահայտվեր ամբողջությամբ, այսինքն պայմաններ էինք ստեղծել, որ ցանկության դեպքում մեզ համար կարմի մոտեցում, որ եթե մարդը ուզենա ասել, չիմանա ինչ ասի։ Այսինքն մենք ենթադրում ենք, որ կարող են լինել պայմաններ, կարող են մարդկանց համար, մեր ընդհատակյա ընկերների համար ստեղծվել պայմաններ, որ նա չկարողանա լռել, չկարողանա թաքցնել։ Շատ հնարավոր է, մենք կողք կողքի իրար գիտեինք 1000 տարի, բայց դա էլ ոչ